հայկական արևաստեղծ ժառանգությունը այստեղ է, Ծափաթաղ գյուղում։ Սևանալճի ափին 13 հեկտար տարածքում առաջինը տարածաշրջանում արևին հետևող համակարգով կառուցված արևային կայանն է։ Այս կայանը ունակա ժամում սնուցի 100 հատ գյուղ Ծափաթաղի պես։ Ինքը այդքան էներգիա արտադրում, որ ինքը կարող է 100 հատ գյուղ միաժամանակ սնուցի։ Արևին հետևող Solar Tracking համակարգի միջոցով կայանը կարողանում է արևից առավելագույն էներգիա կուտակել։ Ավելի քան 14000 կրկնակի ապակյա ծածկույթ ունեցող վահանակով կայանն ունի 5787 կիլովատ պիկային հզորություն։ Տարեկան արտադրողականությունը 12 300 000 կիլովատ ժամ է։ Կոնստրուկցիան ստատիկ չի, միշտ պատտվում են մոդուլները եւ միշտ նայում են դեպի արևը, այսինքն արևը միշտ առավելագույն հզորություն է փոխանցում մոդուլներին։ Իր էֆեկտիվությունը զգացվում է առավոտյան ժամը 8-ից կեսից մինչև երեկոյան ժամը 5-ից կես։ Ու ինքը միշտ տալիս է առավելագույն հզորություն։ Արևային կայանը կառուցվել Optimum Energy ընկերությունը Թուֆենկյան հիմնադրամի պատվերով։ Թուֆենկյան ընկերությունը Ավան Մարակ Ծափաթաղ հյուրանոցում էլ տեղադրեց առաջին արևային կայանը ու նպատակ դարձավ ստեղծել ավելի մեծն ու հզորը։ Տարածաշրջանում խնդիրներ կա ապաց գազի հետ, էներգետիկ ոլորտի հետ, դրա համար անցել ենք էկոլոգիապես մաքուր էներգոռեսուրսների, մասնավորապես արևային կայանի, որը սպասարկում է ամբողջ հյուրանոցը։ Դիզվառելիքով էինք տաքացնում, աշխատում էր տաք ջրի մատակարման ջառուցման համակարգը, խուսափեցինք աղտոտելու օդը գահափարից և անցանք էկոլոգիապես մաքուր էներգետիկայի։ Առաջին կայանի հաջողությամբ և արդյունավետությամբ ոգեշնչված Թուֆենկյան ընկերությունը գործընկերների Ակբա բանկի և ֆինանսական խմբի անդամ Ակբա լիզինգի աջակցությամբ ստեղծեցին մեծը 13 հեկտար տարածքում գործող Heritage կայանը։ Այս ծրագիրը, որի նպատակը հյուրանցի սպասարկման համար էր նախատեսվել, մեզ ոգեշնչեց և տվեց նոր ուղղություն էներգետիկայի ոլորտի զարգացման, որի հետևանքով մենք կառուցեցինք ավելի մեծ կայան։ Բանկային ծրագիր, որը տալիս էր բավականին հարմարավետ հնարավորություն ներդրում կատարելու այդ ոլորտում, և համատեղ Ակբա բանկի և Ակբա լիզինգի հետ որոշեցինք այդ ծրագիրը իրականացնել։ Heritage կայանը կառուցելիս ուսումնասիրվել է Չինաստանի և Իսպանիայի փորձը, մինչև հոխարտեցման աշխատանքներին անցնելն ու նախագծի իրագործման անցնելը իրականացվել են խորհրդատվություններ։ Աշխատանքը բարդ էր Հայաստանում առաջին անգամ։ Որ մոնիտորինգով ենք նայում, կայան այնինչ որ խոստացվել է, դրան հասել ենք։ 198 հետևող սարքերից յուրաքանչյուրը ղեկավարվում է արհեստական բանականությամբ։ Յուրաքանչյուր շարք ինքը իրենց առանձին պատմությունն է, ու ինքը իրանով առանձին է ղեկավարվում։ Օրինակ, հենց հիմա եթե մի քիչ ուշադիր լսեք, այս տրեքերը միացած սկսեց իրան պտտել։ Ինչի՞։ Որովհետև տրեքերը հասկացավ, կոնկրետ այս մի շարքը հասկացավ, որ ինքը եթե իրան հիմա սկսի պտտել, ինքը ավելի շատ էներգիա կկլանի, քանց այս մի շարքը։ Տրեքերները իրանք իրանց նույնիսկ ավելին սիտուացիաներ ունեն, որ եթե պրոբլեմա լինում, քամի է ուժեղ գալիս, անձրև է սկսում գալ, ինքը իրան շուռ է տալիս, կտրում է քամին, ձյան դեպքում ինքը իրան միջ վիբրացիաներ առաջացնում, որ ձյունը վրայից թափվի։ Կայանը ղեկավարում են երկու մայր համակարգերը։ Ինքը չափում է քամու արագությունը գեոլոկացիան, որտեղ ենք մենք գտնվում այս պայմանագրությամբ։ Դրանից կախված ինքը հասկանում է քամու արագությունը ինչքան է ու նաև տեսնում ինչ կանխատեսում կա եղանակի ինչա լինելու, որ տրեքերներին եթե պետք է հրահանգ տա, եթե ուժեղ քամի է լինելու, որ ընդ շուրտա։ Այսինքն սա հիմնական մայրն է, որտեղից ես կարող եմ ես կողքը կանգնեմ, կարամ ամբողջությամբ կայանը ինքս պտտեմ դեպի հակառակ ուղությամբ։ Ստացված էներգիան մղվում է Հայաստանի էլեկտրական ցանց։ Հայաստանի էներգետիկ այլ ընտրանքը նախատեսված է 20 տարի աշխատանքի համար։ Ավելի շատ էներգիա է գեներացնում, բայց միաժամանակ ավելի արդյունավետ է եւ հարմարավետ է Հայաստանի էլեկտրական ցանցերի համար, որտեղ էլեկտրական ցանցերը ունեն ստաբիլ էներգիա 5 մեգավատ։ Դա ամենակարևոր բանն է, այսինքն կայանը միշտ պիկի մեջ է։ 110,000 ցանցի միացումը ամենաարդյունավետներից է եւ ամենաանխափան ցանցերից մեկն է Հանրապետության, որ համարյա անջատումներ չի լինում, այսինքն արդյունավետությունը ամենաբարձրն է։
Սահմանամերձ ծափաթաղը Սևանա լճի եզակի գյուղերից է, որտեղ արևահամ ծիրան է աճում եւ հասնում օգոստոսին։ Արևոտ ու արևաստեղծ ծափաթաղը կարող է դառնալ զբոսաշրջային կանգառներից մեկը, որտեղ կուտակվում է էկոլոգիապես մաքուր կանաչ էներգիա։